Այս վիճակից դուր գալու ելք կա, բայց սա այն ելքը չէ, որ մեզ մատնացույց են այն անում 2.5-3 տարի առաջ։ Իսկ իրավիճակից դուրս գալու ելքի բանալին բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսորը ոչ այնքան քաղաքական դաշտում, որքան մտավորականության ձեռքում է տեսնում։ Ասում է, միշտ է ժողովրդի ուժերի վրա վստահ եղել, բայց չի հիշում պատմության մի դրվագ, երբ թե բարոյապես, թե հոգեպես և թե սոցիալական ու քաղաքական տեսանկյունից այսքան անելանելի վիճակում եղած լինենք։ Անդրադաշտ չեմ կատարի այն բոլոր անցածներին, նախկիններին, ներկաներին, անգամ գալիքներին։ Ես պարզապես պիտի ասեմ, որ մենք պարտավոր ենք գտնել այն ճանապարհը, որը հնարավորինս անկորուստ, ծայրահեղ դեպքում պակաս կորուստներով մեզ կհանի այս վիճակից։ Այդ նպատակով էլ մտավորականները հավաքվել էին իրավիճակից հնարավոր ելքերն ուրվագծելու նպատակով։ Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանի համոզմամբ առավել քան երբևէ պետք է պատրաստ լինել Թուրքիայի և Ադրբեջանի կողմից նոր սպառնալիքների, հատկապես որ հրադադարի հայտարարությամբ Սյունիքի հարավով Նախիջևանն ու Ադրբեջանն իրար կապող հաղորդակցություն պետք է ապահովի, ինչը պանթուրքական ծրագրի առանցքային բաղադրիչներից է։ Ես չեմ բացառում, որ Թուրքիան նույնիսկ հայտարարել, որ պատրաստ է բացել Հայաստանի հետ սահմանը, որը այս պարագայում մեզ համար սպառնալիք է լինելու, որովհետև մենք պատրաստ չենք։ Այդ մարտահրավերները ցավոք սրտի նույնպես չեն գնահատվում հավուր պատշաճի, որովհետև կա նույն տգետ մոտեցումը, նույն մեծամիտ դիլետանտիզմը։ Ստեղծված իրավիճակում մշակույթի վաստակավոր գործիչ Գագիկ Մանասյանը միայն մեկ լուծում է տեսնում՝ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Մեկ մարդու վրա չի կարելի գուցե բարդել, բայց այդ մարդը վերցրել է պատասխանատվություն և պետք է գիտակցել այդ պատասխանատվության չափը, չի արել դա և բնականաբար պետք է պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Հայկ Սահակյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն Այսօր։